Բարև հայերջան, այսօր ես ձեզ կներկայացնեմ HyperX-ի նոր Armada 25 և 27 մոնիտորները, որոնք դուր կգան ինչպես gamer-ներին, այնպես էլ designer-ներին և բոլոր նրանց, ում աշխատանքը կապված է համակարգչի հետ։ Գնացինք! Ինչպես HyperX-ի բոլոր device-ները, այնպես էլ մոնիտորները ներկայացվում են HyperX-ի ֆիրմային դիզայնով տուփերով։ Կոմպլեկտը մարկա է մոնիտորը, DisplayPort-ի Garmin լարը, սնուցման լարը և Kronstein-ը, որի վրա ամրացվում է մոնիտորը։ Ուզում եմ առանձնահատուկ ուշադրություն դարձնել հենց Kronstein-ին, քանի որ հենց դրա շնորհիվ այս մոնիտորները ստանում են մի քանի կարևոր առանձնահատկություններ։ Kronstein-ի շնորհիվ մոնիտորը գրեթե տարածք չի զբաղեցնում սեղանի վրա, բացի դա մեկ ստոյկայի վրա կարելի է ամրացնել մինչև 4 հատ Armada 25 մոնիտոր կամ էլ 2 հատ Armada 27 մոնիտոր և տեղաշարժել դրանք բոլոր հնարավոր ուղություններով։ Kronstein-ի շնորհիվ մոնիտորից դուրս եկող լարերը շատ հարմար ամրանում են և գրեթե չեն երևում։ Իսկ հիմա անցնենք մոնիտորներին։ Armada 25 մոնիտորը ունի 24.5 դյույմ անկյունակցով IPS մատրիցայով Full HD էկրան 240 Hz հաճախականությամբ, ունի HDR 400 սերտիֆիկացիա, իսկ օդկլիկի ժամանակը կազմում է 1 միլիվարկյան։ Armada 27 մոնիտորը ունի 27 դյույմ անկյունակցով IPS մատրիցայով, բայց արդեն Quad HD, այսինքն 2K էկրան 165 Hz հաճախականությամբ, օդկլիկի ժամանակը կրկին կազմում է 1 միլիվարկյան։ Երկու մոնիտորներն են օժտված են AMD FreeSync և Nvidia G-Sync տեխնոլոգիաներով, իսկ կողմերի հարաբերակցությունը կազմում է 16:9։ Ետևի մասում մոնիտորները ունեն 2 հատ HDMI 2.0 port և 1 հատ DisplayPort, ինչի շնորհիվ այս մոնիտորները կարելի է օգտագործել ինչպես համակարգչի համար, այնպես էլ PlayStation-ին, Xbox-ին կամ էլ ուղղակի notebook-ին որպես երկրորդ մոնիտոր միացնելու համար։ Երկու մոնիտորներն էլ ունեն հիանալի գունային գամա և մեծ դիտման անկյուն, այսինքն գրեթե ցանկացած անկյան տակ նայելիս մոնիտորին դուք գույների կորուստ չեք նկատի։ Եթե դուք ցանկանում եք խաղալ խաղեր Full HD որակով և ստանալ մաքսիմալ շատ FPS-ներ խաղերում, կամ զբաղվել կիբերսպորտով, ապա ձեզ խորտ կտամ ընտրել Armada 25 տարբերակը։ Դե իսկ եթե ցանկանում եք խաղալ ծանր խաղեր 2K որակով և ստանալ մաքսիմալ որակ, ապա այս դեպքում կարաչարկեմ ընտրել Armada 27 տարբերակը։ Մոնիտորների հետ ավելի մանրամասն կարող եք ցանոթանալ սեղմելով նկարագրության մեջ գտնվող խողումը։ Դե իսկ գնել այս մոնիտորները դուք կարող եք MTech խանութից, որը գտնվում է Սևակի 90 հասեում, կամ էլ կարող եք պատվիրել օնլայն 5% զեղչով օգտագործելով armgamer2022 պրոմոկոդը։ Իսկ վերջում չմոռանաք լայքել վիդեոն և բաժանորդագրվել ալիքին։ Հաջողություն։